Harc vechiarogneri spasarkman bajin nerum activuțiune cârcna patcvele. Caracatinere voronț anșaj guichi varța cauțeam verea berial când cați paimana ghire, ci stațel peta cangreanțum, arten nercaiați numen e ca mătis stațman iravunchi verea berial, haitara ruțiune. Arajum gorț în tați nira canați fume, tăhtain iranakov. Haitara ruțiune talu hamar, naev parta dir paimane, vor pisit tăbeal fizica cananze, hașvar vați linii harca in mal nou, mai simt că nu nena harc vechiarogi hașvarman hamar. Nu in harc vechiarogi hașvarman hamari stațman dimum, e նախատեսված է եւ էլեկտրոնային տարբերակով եւ թղթային, այսինքն եւ ֆիզիկական անձը կարող է մոտենալ ցանկացած սպասարկման սրահ լրացնել դիմումը, կարող է նաեւ առցանց եղանակով լրացնել դիմումը, եթե ունի էլեկտրոնային ստորագրություն։ Սահմանված է վարձակալության եւ տրամադրման եւ դադարեցման հաջորդող օրվանից 5-օրյա ժամկետում դրանց վերաբերյալ հայտարարությունները ներկայացնելու կարգ։ Եկամտային հարկի դրույքաչափը վարձակալությունից ստացված եկամտների մասով 10% է, եթե տարվա ընթացքում այդպիսի եկամտները կգերազանցեն 60 միլիոն դրամը, լրացուցիչ 10% կվճարվի նաեւ ֆիզիկական անձի կողմից։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում, երբ կհայտնաբերվի անշարժ գույք, որը տրված է վարձակալությամբ եւ չի ստացել պետական գրանցում, այս դեպքում նախատեսված է տուգանք այդ անշարժ գույքի կադաստրային արժեքի 5%-ի չափով, բայց ոչ ավելի քան 500 000 դրամը։ Մեկ տարվա ընթացքում նույն խախտումը կրկնվելու դեպքում տուգանքի չափը կլինի կադաստրային արժեքի 10%-ը, բայց ոչ ավելի քան 1 միլիոն դրամը։ Եկամտային հարկը պետք է հաշվարկել եւ վճարել մինչեւ հաշվետու տարվան հաջորդող հարկային տարվա մայիսի 1-ը ներառյալ։ Կոմիտեն հորդորում է պահպանել հարկային կարգապահություն եւ խուսափել տուգանքներից։